շնորհակալությունը ձեր ժամանակից մեզ հասկացնելու և այստեղ ներկա գտնվելու համար։ Մեր այսօրվա համերգային երեկոն իր տեսակով առանձնահատուկ է, քանզի այսօր այս բեմահարտակից ելույթ են ունենալու Ուրուգվայում իրենց հայկական մշակութային գործունեությունը ծավալող Սիրանի և Շիրազ պարախմբերը։ Նրանք Հայաստան են եկել համերգային շրջագայություններ կատարելու նպատակով։ Այժմ եկեք բարձր ծափահարություններով ողջ ունենք և մեր շնորհակալություն ցուցաբերենք նրան։ Սիրելի ներկաներ, այժմ մեր սիրով ուզում եմ ներկայացնել համերգային երեկոյի մեկնարկ անկարարով և ողջունի ելույթով հանդես եկող հայկական զարդանախշեր պարային անսամբլի։ Thank you.
Ստեփան Օրվանից անսամբլը ղեկավարում է Վաստակաշան Մարուսուի Բագրատ Հովանեսյանը։ Երաժշտական խմբիրը համարել է ազգային մշակույթի պահպանումը։ Բարեգործական համերգներով հանդես է եկել Շիրակի մարզի 120-ից ավելի գյուղական և քաղաքային համայնքներում։ Բարեգործական համերգներով հանդես է եկել նաև Ծերերի խնամքի կենտրոնում և մանկատներում։ Կազմակերպել է բարեգործական համերգներ, որի ողջ ազույթը տրամադրվել է անապահով ուսանողներին։ Իր լուման է ունեցել նաև մեկ անապահով ընտանիքի բնակարան հատկացնելու հարցում։ Շրջանայություններ ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Վրաստանում, Թուրքիայում, Բուլղարիայում, Արաբական Էմիրություններում, բարձր պահելով ազգային մշակույթը։ Բազմաթիվ փառատոնների հաղթող է և դափնեկիչ։ Շնորհիվ անսամբլի 30-ից ավելի աշակերտներ իրենց կյանքը կապել են պարարվեստի հետ և այժմ ծավալում են գործունեություն։ Նրանցից շատերը հիմնակրտվում են դալիտում և այս ամենի մեղավորը անսամբլի գեղարվեստական ղեկավար Բագրատ Հովանեսյանն է։ Բարեցրեց, բարի երեկով որոնի, բարեց կորդոյնգերույի, Սուսանան, որ իմ կորդոս այսոր, որոնին տատրեցուց, ասերիկ չունի, իմ կորդի մասի, միակ պինի բատնեն կիչմը մեր համասկայինի մասի։ Համասկային հայ գորդական և մշակութային իր կորդերությունը գտանի միշտ իպրև նմադագոն ենալով այդ հելավոր ապերում բամբանել նոր սերիցնրու և ոխանցել դարատել մեր տարավոր մջանումկը և ուզելում։ Մացնելով կորդերության ընտարնավես կետրոցած է բարարվեստի և հայն հայրական պարը դարատելով միայն հայ համայնքերներս այն դարատելով զայն համերկներ ունենալով ուրուկայի զահազան կաղարկերում ենչ, ինպես նաև Արդետինա և Բրազիլ։ Նրսենք նաև դե Շիրած պարախոտի երկի մեջ 1997-ին Հայաստանի Հանրապետության 6-րդ ամիագի ակտիվ ելի մնացած պետական երկրորդներ։ Ավելցնենք, որ Շիրազի մեծամասնությունը շատ երասած բարդ ուղարկումները և առաջին անգամ ընդալով գայցել է մայր Հայաստան։ Եվ շնորհիվ վարպետ Բագրատ Հովանեսյանի այս երազը իրականություն դարձավ և այսօր ձեզի գտնվելանա ուրեմն Շիրազ և Զիրանի պարախումբերը։ Զիրանի հիմնվեցավ 5 տարի առաջ Ուրուգվայի մեջ, Վրամիանայուղի մեջ կպատկանի համասկայինի և ուրեմն իրենք ելույթ բիտուրենանած գիշեր, բոլորս միասին բիտիվայինենք այս համերկ։ Այո, կորդոգերույի։ Այո, հանստատում են։ Դիմավորեք, Շիրազ Սագրաբաղ։ Շիրազը գնուրայանա հողում իրենք։
Եվ արդեն մի քանի տարի է ինձ ծավալում էր գործունեությունը Մոնտեվիտոյի համազգային հայ կրթական և մշակութային միության Լևոն Շանթ մասնաճյուղի հովանավորության տակ։ Դիմավորեք Մահմուդ Աղջիկ։ Yeah.
Thank you.
Doamnele Joc, Zirani, Parafungo, Cedrica, Regale Alcene, Badini.
Այգական ժողովրդական բար քոչարի բանով է Շիրազի բարխումքը։
Ergenin Ergen'e, Yaşar Ergen, Mer, Ayşe Ergen, Kişe Ergen, Açok Tapar, Zirani, Barakurko, Genegel Sene, Abreyu, Abri, Bar. Thank you.
Montevideo Ija, Mascaini, Sinaz, Barajunte, Seres y Sirutes.
Հրավիրեի ուրեմն Շիրազ և Ծիրանի բարեկամները որպես մոդելում։
Όσο να βρεθεί η μια πάλι,
Aza Damardik, Manu Harutyunyan, Zaparatu. Votez, votez. Asmante, Samani Vara, Gavere, Yefa, Patine, Miro, Reto. Bravo, Marokta, Yevandani. Yevren, Tassanelu, Amar, Gev, Bosco, Udeko, Selvor. Shiraz, Balagumpa, Barbedo, Barram, Ampantumiana, Teresa Luciana, Yev, Terrenui, Laura Corrado, Michelliana, Boros, Calcone, Ineca, Chas, Mesto, Catalina, Chas, Rovacale, Mariki, Chea, Sergio, Luis. Abandoni Taras, Mesh, Abandagan, Kojari, Nikola Rosbiansi, Ernesto Rosbiansi.